Հայր մեր, որ արքայություն քո, եղիցին կամք քո որպես երկինս և երկրի, ասաց մեր հանապազորդ դուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողուք մերոց պարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ փրկյաս մեզի չարեզի քոյ արքայություն և զորություն և փառք հավիտյանս ամեն, իմաստություն հոր Հիսուս, Դուր ինձ իմաստությունս բարիս խորել և խոսել և գործել առաջի քո համենայն ժամ, ի չար խորհրդոց, ի բանից և ի գործոց փրկյազիս և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամեղիս, ամեն։ Համեցեք։ Մենք այսօր կընթերցենք Գործ Առաքելոցի 12-րդ գլուխը, չէ, ինչպես որտեղ որ մենք հասել էինք։ Տասներկուերորդ գլխում Գործ Առաքելոցի 3 պատմություններ են ներկայացված, որոնք որ և մեզ համար պատգամ են, և նաև օրինակ անդրադառնալու առհասարակ հոգևոր մեր կյանքի կարևոր հանգրվաններին։ Առաջինը վերաբերում է հալածանքներին, Հերովդես թագավորի ժամանակ հալածանքների մի նոր ալիք է սկսվում առաքյալների և հավատացյալների համար և ինչպես որ 12-րդ գլխի առաջին հատվածում է վկայվում, Հերովդես թագավորը ձեռնամուխ եղավ նոր հալածանքների, սպանվեց Հակոբոս առաքյալը և երբ որ ասում է Հերովդեսը տեսավ հաճելի է դա հրեաներին, ավելի առաջ գնաց ու բաղարջակերած օրերին Պետրոսին էլ բռնեց։ Երբ նրան բռնեց, բան դրեց և յուրաքանչյուրը 4 զինվորից բաղկացած 4 խմբի հանձնեց, որ պահպանեն նրան, որովհետև կամենում էր զատկից հետո նրան ժողովրդի առաջ հանել։ Մինչ Պետրոսը բանտում հսկողության տակ էր, եկեղեցում նրա համար անդադար առաստված աղոթներ էին արվում։ Հերովդես թագավորը բնականաբար ավետարանից մեզ հայտնի է իր մարդահաճությամբ և այստեղ էլ այդ մասին կարճ ակնարկ է արվում առ այն, որ ինքը Պետրոսին բանտարկեց, ձերբակալեց հրեաներին դուր գալու համար։ Հերովդեսը մոր կողմից մակաբայեցիների ցեղից էր սերում, մակաբայեցիները դրանք հրեաներ էին։ Կարծում եմ 5 կտակարանից ձեզ պետք է որ ծանոթ լինեն մակաբայեցիները, եւ բնականաբար Հերովդեսը գիտեր օրենքները հրեական 5 կտակարանյան, ծանոթ էր օրենքներին եւ
անում էր ամեն բան, որ գոնե այդ օրենքները արտաքին իրենց կերպի մեջ պահպաներ։ Եվ նաև Հերովդեսի համար կարևոր էր, որ ինքը դուր գար ժողովրդին, դա ոչ միայն, այսպես ասենք, մարդահաճության դրսևորում էր, այլ նաև քաղաքական հանգամանքը նաև հաշվի առնելով, որ մենք այս մասին շատ էլի խոսել ենք, որ ովքեր որ Պաղեստինում նշանակվում էին կառավարիչներ կամ թագավորներ կայսր կողմից հաստատվում էին որպես այդպիսին, նրանց շատ խիստ հրահանգ էր տրված այդ տարածքում, որտեղ որ իրենք կարգված էին կամ հաստատված էին, պահպանել անդորր եւ խաղաղություն, ոչ մի խժդժություն, ոչ մի պառակտում հանկարծ չլինի, ամեն բան կարելի էր ներել, բայց ոչ այս մեկը, այսինքն կայսր կողմից չէր ներվում այս տեսակ, եթե կայսրության մեջ լինում էին պառակտումներ եւ ներքին այսպես տարաձայնություններ, որոնք կարող էին մեծ այսպես ըմբոստության ու ապստամբության հասցնել եւ բնականաբար կայսրերի մտահոգությունը այն էր, որ ինչքան կայսրությունը մեծ էր եւ բնականաբար տարբեր կրոնի մշակույթի ու ազգերի պատկանող մարդիկ էին կայսրության տարածքում, այդ բոլոր տարբերություններով հանդերձ կայսրությունը ամբողջ եւ ամուր պահելու ամենակարևոր պայմանը ընդհանուր այդ խաղաղությունն էր, անդորրն էր, որպեսզի հանկարծ ապստամբություն կամ խժդժություն չլինի, որովհետև այդ տեսակ ներքին այդ տարաձայնությունները շատ հաճախ հենց խարխլում էին կայսրության հիմքերը։ Բայց նաև Հերովդեսի համար կարևոր էր այն հանգամանքը, որ հրեաները իրեն սիրեին, ինչքան իրեն սիրում էին, այնքան ավելի հրեաները իրենց կամակատարներն էին դառնում եւ նաև հետևում էին բոլոր այն ցուցումներին, որը որ հաճելի էր կայսր, հաճելի էր ընդհանուր աշխարհիկ քաղաքական կառույցին։ Բայց ամեն դեպքում, այս հատվածում այսպես կարևոր հանգամանքը, որ Գործք առաքելոցի հեղինակը մատնացույց է անում, այն էր, որ Պետրոսին Հերովդեսը ընդամենը ձերբակալեց մարդկանց դուր գալու համար։ Ու սա նաև առիթ է մեզ անդրադառնալու, թե մարդահաճությունը բոլոր ժամանակներում, իր տեսակով, իր դրսևորումներով, միշտ էլ նույնն է եղել, եւ առաջի դարում, եւ այսօր, եւ ինչպես այն ժամանակ, այնպես էլ այսօր եւ միշտ մարդահաճությունը մեր կյանքի ամենամեծ չարիքներից ու արատներից մեկն է։ Երբ որ որովհետև առասարակ մարդահաճությամբ տառապող մարդը կորցնում է իր ազատությունը, որովհետև ինքը սկսում է ուրիշների մարդկանց հասարակության իրեն շրջապատող իրերի եւ երևույթների գերին դառնալ, որտեղ իրեն պետք է որ բոլորը իր մասին խոսեն, ասելով որ ինքը լավն է, բոլորը իրեն սիրեն եւ այլն եւ այլն։ Բայց իրականում բոլորդ էլ լավ գիտեք, վստահ եմ յուրաքանչյուրդ էլ ձեր անձնական փորձից գիտեք, որ այդպես չի լինում, որ ինչ որ մեկին, ինձ կամ ձեզանից որևէ մեկին բոլորը այսպես սիրում են։ Չի կարելի բոլորի համար սիրելի լինել, ավելի ճիշտ հնարավոր չէ, ոչ թե չի կարելի։ Գուցե եւ կարող է մարդը ներքին այդ հնարավորությունը ունի, բայց մենք ապրում ենք այնպիսի իրավիճակում եւ մենք մեր թերություններն ու մեր տկարությունները այնքան շատ են, որ չենք կարող բոլորին դուր գալ կամ չենք կարող ապրել այնպես, որ բոլորը մեր մասին լավ խոսեն։ Մեկի համար լավ ենք, մեկ ուրիշի համար վատն ենք, բայց այդ չի, որ մեզ բնորոշում է։ Հասկանում եք, եթե բոլոր հնարավոր է, չէ, ինչքան է եղել, երբ որ մարդիկ ինչ որ մեկի մասին խոսում են, մի խումբ մարդիկ ասում են ինքը վատն է։ Բայց երբ որ դու անձնապես այդ մարդու հետ շփվում ես եւ այդ մարդուն ճանաչում ես, տեսնում ես, որ բոլորովին այլ պատկեր է։ Դրա համար առասարակ մեր կյանքի ընթացքում ամենակարևոր պայմաններից մեկը, որ ուրիշների ասելով որևէ մարդու մասին կարծիք չկազմել, մինչև որ ինքդ չշփվես եւ չճանաչես այդ մարդուն։ Բայց ամեն դեպքում, երբ որ մենք փորձում ենք ապրել այդպիսի մի կյանք, որ դուր գանք բոլորին,
Մեր կյանքը կվերածվի իրականում շատ տխուր մի այսպես պատկերի։ Չի կարելի, ուղղակի եթե ուզում ես երջանիկ լինես, չի կարելի այդպես ապրել։ Թվում է թե շատերին երջանիկ լինելու պայմանը, որ բոլորը քո մասին լավը խոսեն, բոլորը քեզ սիրեն, այդպես երջանիկ չես լինի երբեք։ Երջանիկ կլինես, եթե դու ապրես միայն մի պայմանով, եթե դու ապրես այնպես, որ Աստծուն դուր գաս, Աստծուն հաճելի կյանքով ապրես։ Իսկ այստեղ բոլորովին այլ արժեքներ են, բոլորովին այլ չափանիշներ են, որ գործում են։ Այսինքն այստեղ դու չես անում մի բան, որը քո խղճին հակառակ է, չես անում մի բան, որ քո սկզբունքներին հակառակ է։ Երբ որ քո կյանքի իմաստը, նպատակը Աստծուն հաճելի լինելն է, Աստվածահաճո կյանքով ապրելն է։ Իսկ երբ որ դու ապրում ես մարդկանց հաճելի լինելու, այստեղ դու ստիպված ես, ուզես թե չուզես, քո սկզբունքները պիտի զիջես, քո խղճին երբեմն պիտի դեմ գնաս։ Այսինքն սա ձևապաշտության դասական դրսևորում է։ Հերովդեսը ուզեց նրան դուրս բերել, այսինքն Պետրոսին։ Այդ գիշեր Պետրոսը կրկնակի շղթաներով կապված, իմիջիալոց հետաքրքիր են, որ ինչքան այսպես խիստ հսկողության տակ էր բանտում Պետրոսը։ Մի քանի այսպես զինվորներ հսկում էին, շղթաներով կապված եւ այլն։ Հերովդես ուզեց նրան դուրս բերել այդ գիշեր, Պետրոսը կրկնակի շղթաներով կապված երկու զինվորների միջև քնած էր, իսկ պահապանները դրան առաջ պահպանում էին բանտը։ Եվ ահա Տիրոջ հրեշտակը եկավ կանգնեց Պետրոսի գլխավերևում ու մի լույս ծագեց շենքում։ Ապա հենց Պետրոսին արթնացրեց ու ասաց. «Շուտ վեր կաց», եւ շղթաներն ընկան Պետրոսի ձեռքից։ Հրեշտակը նրան ասաց. «Գոտիդ կապիր եւ հողաթափերդ ոտքերդ գցիր»։ Պետրոսն այդպես էլ արեց։ Ապա հրեշտակը նրան ասաց. «Հագուստներդ վրադ գցիր եւ հետևիր ինձ»։ Եվ Պետրոսը ելավ եւ գնում էր նրա հետևից ու չէր իմանում, թե հրեշտակի միջոցով պատահածն արդյոք իրական է, որովհետեւ կարծում է, թե տեսիլք է տեսնում։ Եվ երբ նրանք անցան առաջին ու երկրորդ պահակակետերից, եկան մինչև քաղաք դուրս բերող երկաթյա դուռը։ Այն ինքն իրեն բացվեց նրանց առաջ եւ մի փողոց մտնելով անցան նրա միջով, եւ հրեշտակն անմիջապես հեռացավ նրանից։ Երբ Պետրոսն ուշքի եկավ, ասաց. «Այժմ ճշմարտապես գիտեմ, որ Տերն ուղարկեց իր հրեշտակին եւ ինձ փրկեց Հերովդեսի ձեռքից ու հրեա ժողովրդի ամեն ակնկալությունից»։ Եվ անմիջապես կողմնորոշվելով եկավ Մարիամի, Մարկոս կոչված Հովանեսի մոր տունը, որտեղ շատերը հավաքվել ու աղոթք էին անում։ Հրաշքով, ինչպես որ այստեղ էր նշված, հրաշքով Պետրոս Առաքյալը ազատվում է բանտից, ազատվում է շղթաներից, սա իրականում այն օրինակն է, որ նաև կարևոր է մեր յուրաքանչյուրիս հոգևոր կյանքի համար։ Աստված ցանկացած իրավիճակից հնարավոր է, որ մեզ ազատագրի եւ մեզ առաջնորդի ազատորեն մեր կյանքը ապրելու։ Այստեղ պայմաններ ու հանգամանքները, թե ինչով ենք մենք շրջապատված, հեչ կարևոր չէ։ Ես չեմ ուզում Պետրոս Առաքյալի այս ազատագրման պատմությունը, հրաշքը ասել, որ այլաբանություն է, չէ, իրականում Աստված հրաշքով Պետրոսին հանեց բանտից, այնպես, որ ոչ մեկ զինվորներից չնկատեց և բնականաբար շատերի համար տրամաբանորեն դա բացատրել հնարավոր չէր։ Ես հիմա չեմ էլ պատրաստում, որ հիմա ես բացատրեմ տրամաբանորեն սա ինչպես է հնարավոր, բայց ես գիտեմ մի բան, որ մեզ համար անխախտ ճշմարտություն է։ Աստված յուրաքանչյուրիս տալիս է այդ ազատությունը։ Մենք է, որ այդ ազատությունը վերցնում ենք կամ ոչ։ Մենք է, որ գնում ենք այդ Աստծո այդ լույսի հետևից, թե ոչ։ Եթե մենք Աստծո ձեռքը բռնած քայլում ենք այդ ճանապարհով, այդ լույսի ներքո, ուրեմն այդ ազատությունը մեզ համար է նույնքան իրական է եւ նույնպես հրաշք է, ինչպես որ այս պարագային։ Որովհետեւ ինչպես որ ավետարանը, ինչպես մասնավորաբար Քրիստոս մեզ հիշեցնում եւ սովորեցնում է, որ ինքը եկավ մեզ այդ ազատությունը տալու։ Ազատությունը բնականաբար միայն ֆիզիկական չէ,
ազատությունը նաև հոգևոր է, ներքին ազատությունը շատ ավելի կարևոր է։ Մարդը կարող է փողոցներում այսպես անտարբեր պտտվել, որևէ կաշկանդվածություն չունենա, բայց ներքին ազատություն չունենա։ Եվ հակառակը։ Հետևաբար Պողոս Արաքյալի այս օրինակը մեզ համար առիթ է անդրադառնալու, որ եթե մենք ուզում ենք ստեղծագործ կյանքով ապրել, եթե մենք ուզում ենք Աստծո ներկայությունը մեր կյանքում վայելել, ուրեմն այս ազատությունը յուրաքանչյուրիս համար կարևոր է։ Անկախ նրանից մեր կողքերը փոխաբերական իմաստով զինվորներ կլինեն, մեր ձեռքերը շղթայված կլինեն ինչ-որ հանգամանքներով, կյանքի պայմանականություններով, սրանք այնքան երկրորդական են։ Մենք շատ հաճախ ենք ասում, չեմ կարող, չեմ ուզում, չի ստացվում, սրանք այն շղթաներն են, որ անդադ կապում են մեր ձեռքերն ու ոտքերը։ Ոչինչ չի կարող չստացվել մեր կյանքում, եթե մենք ուզում ենք։ Եվ եթե մենք դա անում ենք ազնվորեն, անկեղծորեն Աստծո փառքի համար։ Ուստի երբ որ մենք առօրյա մեր պարտականությունները, առօրյա մեր փոքր կամ մեծ կարևոր չէ որոշումները, մեր անելիքները անտեսում ենք մտածելով, որ չէ, ես պիտի աշխարհը շուռ տամ, ես պիտի երկնքից աստղեր իջեցնեմ ու ես այսօր ոչինչ չեմ անում, երբևէ իմ կյանքը հաջողված չի լինի եւ իմ կյանքում ես որևէ տեղ չեմ հասնի։ Շատ լավ է, երբ որ մենք ունենք մեծ գլոբալ նպատակներ, աշխարհը փոխող, շատ այսպես սահմաններով ու տարածությամբ մեծ երազանքներ, բայց եկեք ընդունենք, որ մեր կյանքը փոխվում է ամենօրյա փոքր քայլերով, հարատև, բայց ամենօրյա փոքր քայլերով։ Մենք կարող է այսօր մեր այդ մանր փոքր քայլերով մտածենք, թե ոչինչ չարեցինք, դե ինչ էր, հա, մեր անելիքը, մի աննշան գործ էր, մի աննշան բան էր, բայց տարիներ հետո, երբ որ մենք տեսնում ենք այն դրական ու աստվածահաճո որոշումների կուտակումը, որը դառնում է մի մեծ օրհնություն յուրաքանչյուրիս կյանքում, հասկանում ենք, թե մենք ինչքան բան ենք արել, որովհետև ես նորից եմ ուզում ընդգծել այդ բացահայտ ճշմարտությունը ավետարանական, որ հոգևոր կյանքում, առհասարակ մարդկային մեր կյանքում մանրուքներ չկան, կամ մեծ իրողություններ չկան, նայած թե մենք դրանք փոքր են կամ մեծ, կախված նրանից մենք դա կարևորում ենք, թե չենք կարևորում, մենք դա իմաստավորում ենք, թե չենք իմաստավորում։ Դուք եթե որևէ մի մարդու հանդիպեք փողոցում, ու այդ մարդուն ժպտակ, ու այդ ձեր ժպիտը իմաստավորված լինի, գիտակցված, իմաստավորված, արժևորված, թվում է թե ինչ եք անում, ընդհանրապես մի մարդը տեսակ ժպտացիք ու անկեղծորեն ժպտացիք։ Եվ եթե դուք այդ ձեր արարքը, ձեր այդ քայլը գնահատեք ու արժևորեք, ինքը շատ կարևոր, մեծ կարևորություն կստանա։ Ու իրականում դա շատ ավելին կարա ձեր կյանքը փոխի, քան թե դուք կարող եք պատկերացնել։ Եվ հակառակը, կարող եք մի մեծ գործ անել, շատ կարևոր ճակերտներով, բայց չգնահատել, չարժևորել։ Եվ դա երբևէ ձեր կյանքը չի բերի փոփոխ, ձեր կյանքում չի բերի փոփոխություն։ Ուստի ինչ որ մենք կանենք, կարևոր չի ինչ ենք մենք անելու։ Կարևորը դա իմաստավորվի, գնահատվի եւ արժևորվի։ Երբ որ մենք գիտենք ինչի համար ենք սա անում, երբ որ մենք հստակորեն պատկերացնում ենք, որ մեր անելիքը իրականում արժեք ունի եւ նպատակային է։ Հոգևոր կյանքում հենց այս է հանգամանքը, որ երբևէ չեն կարող լինել մանրուքներ։ Ամեն ինչ կարևոր է։ Երբ որ մենք այս սկզբունքով ենք առաջնորդվում, մենք անընդհատ փորձում ենք այդ մեր ոտքերը, ձեռքերը, միտքը կապող շղթաներից ազատվել։ Աստծո լույսը հենց սրան է, որ մեզ առաջնորդում է։ Նաև Պետրոսը ասում է այս հատվածում, որ եկավ Մարիամի տունը։ Մարիամի տունը, Մարիամը հավատացյալ, քրիստոնյա հավատացյալ մարդ էր, Հովանես Մարկոսի մայրը, որտեղ որ հավաքվում էին քրիստոնյաները, այսինքն Մարիամի տունը փոքրիկ եկեղեցի էր, աղոթատեղի էր, որտեղ որ մարդիկ հավաքվում էին, աղոթում էին եւ նաեւ կարևոր էր այն հանգամանքը, որ Պետրոսի ձերբակալությունը իմանալով համայնքը քրիստոնյաները սկսեցին աղոթել եւ նաեւ հալածանքներին Հերովդեսի սկսած հալածանքներին ընթառաջ քրիստոնյաները սկսեցին աղոթել, որպեսզի այդ փորձությունները կարողանային հաղթահարել։ Սա էլ կարևոր հանգամանք է, որ աղոթքով
մենք պիտի կարողանանք մեր կյանքի փորձությունները հաղթահարել։ Աղոթքով մենք պիտի կարողանանք չարին հակառակ կանգնել։ Ինչպես որ անում էին քրիստոնյաները եւ առաջի դարում եւ բնականաբար նաեւ այսօր։ Գուցե մենք այսօր շատ ավելի կարիք ունենք աղոթքի, որովհետեւ շատ փորձություններ կան մեր կյանքում եւ այդ փորձությունների նաեւ պատճառը մեր քիչ աղոթելն է, հավատքով չաղոթելն է, ձևական աղոթելն է, խոսքս անկեղծ աղոթքի մասին է բնականաբար եւ գիտակցաբար արված աղոթքի մասին է։ Մարիամի տունը, ասում է Պետրոսը, կողմնորոշվեց արագ, երբ որ դուրս եկավ բանտից, արագ կողմնորոշվեց եւ գնաց Մարիամի տուն։ Բնականաբար այնտեղ ովքեր որ կային, հավաքված սպասում էին կամ մտահոգ էին, թե ինչ պիտի լիներ Պետրոսի հետ։ Եվ բոլորն էլ այնտեղ ներկա մարդիկ իմանալով, նաև զարմանալով, թե ինչպես հրաշքով Պետրոսը ազատագրվեց բանտարկությունից, բայց ուրախությամբ Պետրոսին ընդունեցին, փառաբանեցին Աստծուն եւ աղոթեցին Աստծուն իր կատարած հրաշքի համար։ Եվ վերջին հատվածում նկարագրվում է Հերովդեսի մահը։ Հերովդեսը ցասումով էր լցված Կյուրոսացիների եւ Սիդովնացիների դեմ։ Նրանք միաբանված եկան նրա մոտ եւ համոզելով Բղաստոսին, թագավորի սենեկապետին, խաղաղություն խնդրեցին, քանի որ իրենց երկիրն արքունիքից էր կերակրվում։ Եվ որոշված օրը Հերովդես թագավորն զգեստը հագած, ատյան էր նստել եւ հրապարակավ խոսում էր նրանց հետ։ Պատգամավորներ էին եկել, որոնք որ սնվում էին արքունիքից, այսինքն Հերովդեսի պալատից, իրենց խնդրանքով եւ Հերովդեսը այսպես պաշտոնապես այս սուրհանդակներին ընդունում է։ Իսկ ամբողջ աղաղակում էր, լսելով Հերովդեսի խոսքը, ամբողջ աղաղակում էր, Աստծո խոսք է եւ ոչ թե մարդու։ Եվ Տիրոջ հրեշտակն անմիջապես հարվածեց նրան, որովհետև Աստծուն փառք չտվեց եւ որդերի կեր դառնալով մեռավ։ Իսկ Աստծո խոսքն աճում էր ու բազմանում էր։ Վերջին հատվածում նկարագրվում է Հերովդեսի փառասիրության դրսևորումը եւ ինչպես այդ փառասիրությունը Հերովդեսին հասցրեց մահվան։ Այսինքն, երբ որ Հերովդեսը խոսում էր, մարդիկ Աստծո փառքը վերագրեցին Հերովդեսին, որը մեծագույն չարիք է եւ Հերովդեսի պարագային եւ նաեւ մեզանից յուրաքանչյուրի պարագային։ Եթե մենք էլ կվարվենք երբևէ այդպես, երբ որ մենք մեզ Աստծո փոխարեն կկարծենք, երբ որ մենք մեզ կդնենք Աստծո տեղը եւ ինչ որ մենք կասենք եւ ինչ որ մենք կանենք, կմտածենք դա մեր փառքն է, դա մենք արեցինք եւ այլն եւ այսինքն փառասիրության դասական դրսևորում է։ Նայեք, սովորաբար այս երեք դրվագները այս գլխում, առաջինը հալածանքների սկսելը եւ այդ հալածանքները ինչից սկսեցին, որպեսզի Հերովդես ինչից սկսեց, որպեսզի մարդկանց դուր գա։ Այսինքն առաջին հատվածում ավելի շեշտադրվում է այդ մարդահաճության ցավը, ախտը։ Երկրորդ հատվածում Պետրոսի ազատագրման դրվագն է եւ Պետրոսի ազատագրման պատմությունն է, որը հաղթահարվեց այդ բանտարկությունը, քրիստոնյաների հալածանքները հաղթահարվում է աղոթքով։ Մարդիկ աղոթքով աղոթում էին Պետրոսի համար, աղոթում էին հալածանքների մեջ գտնվող քրիստոնյաների համար եւ հրաշքով Պետրոսը ազատվեց բանտից։ Եվ երրորդ դրվագը մեծամտության ու փառասիրության ախտը, մեղքը, որը որ մարդուն տանում է կործանման։ Տեսեք, մեր կյանքի ընթացքում մենք անընդհատ փորձում ենք դռներ ծեծել ու դռներ բացել մեր առաջ։ Նոր հնարավորություններ, ինչ-որ նոր ծրագրեր, նոր պլաններ, մենք անընդհատ ինչ-որ դռներ ենք ծեծում։ Գուցե եւ ամեն օր մեր կյանքի ընթացքում։ Իհարկե միշտ չի, որ այդ դռները բացվում են։ Միշտ չէ, այդ դռները մեզ համար հեշտությամբ են բացվում։ Լինում է, որ ավելի հեշտությամբ են բացվում, բայց մեր կյանքի ընթացքում մենք փոխաբերական իմաստով շատ դռներ ենք ծեծում։ Բայց նաև գիտակցում ենք, որ բոլոր դռները չէ, որ հնարավոր է մեր առջև բացվեն։ Պատճառները տարբեր են։ Գուցե պետք չի, որ այդ դռնով մենք մտնենք։ Գուցե մենք այդքան չենք պայքարել կամ ճիշտ չենք ծեծում այդ դուռը եւ չի բացվում։ Գուցե մենք արժանի չենք։ Նայած թե ինչ իրավիճակի առաջ ենք մենք կանգնած եւ ինչ դուռ ենք ծեծում։
Մեր կյանքում միշտ անընդհատ մենք կանգնում ենք այդ փակ դռների առաջ եւ մենք ստիպված ենք լինում այդ դռները բացելու։ Երկնքի արքայության մեջ օրինաչափությունը բոլորովին այլ է։ Երկնքի արքայության մեջ դռները նրա համար չեն, որ մեր առաջ փակ լինեն։ Երկնքի արքայության մեջ բոլոր դռները յուրաքանչյուրիս առաջ բաց են։ Պարզապես մի շատ կարևոր պայման կա։ Մարդը պիտի ազատ լինի։ Որտեղ երկնքի արքայության մեջ ազատությունն է թագավորում։ Այսօրվա մեր կյանքում, այս աշխարհում չկա այդ ազատությունը։ Համընդհանուր այդ ազատությունը, որտեղ որ մենք ոչինչ չանելով կվայելենք այդ ազատությունը։ Այդ ազատությունը այս կյանքում պետք է վաստակել։ Պետք է այդ ազատությունը կյանքից շատ հաճախ խլել, լավ իմաստով խլել։ Պետք է այդ ազատությունը ձեռք բերել, դրա համար պետք է պայքարել։ Իսկ այդ դեպքում պայքարը միայն ինքդ քո դեմ է, ոչ թե դիմացինի դեմ, կյանքի դեմ, հանգամանքների դեմ, ինքդ քո դեմ, քո մեղքերի, քո սխալների, քո թերությունների, քո տկարությունների։ Երկնքի արքայության մեջ կարևորը հենց այդ ազատությունը, որը եթե կա, ուրեմն դռները երկնքի արքայության մեր առաջ յուրաքանչյուրիս առաջ բաց է։ Երկնքի արքայության դուռը փակ մնալու համար չէ։ Շատերս հենց այդպես էլ մոտավորապես գուցե չենք ձևակերպում այդպես, բայց մենք այդպես էլ պատկերացնում ենք, որ երկնքի արքայության դուռը շատ դժվար է բացվում յուրաքանչյուրիս առաջ։ Ոչ, իրականում այդպես չի։ Աստված այդ երկնքի արքայության դուռը հաստատել է, ոչ թե որ մեր դիմաց փակի, ընդհակառակը, որ դա միշտ բաց լինի յուրաքանչյուրիս առաջ։ Աստված միշտ պատրաստ է այդ դուռը բացելու եւ մեզ ազատություն տալու, բայց այդ ազատությունը մենք մեզ հետ պիտի տանենք երկնքի արքայություն։ Առանց այդ ազատության, որտեղ այնտեղ երկնքի արքայության մեջ ազատություն է։ Այդ ազատությունը մենք ինքներս մեզ հետ պիտի տանենք։ Փոխաբերական իմաստով բանտը, որտեղ որ ազատազրկվեց ժամանակավոր Պետրոս Առաքյալը, բանտ այս աշխարհն է, փոխաբերական իմաստով։ Եվ ազատություն, այստեղ Աստված յուրաքանչյուրիս այս բանտից մեզ յուրաքանչյուրիս տալիս է հնարավորություն ազատ լինելու։ Բայց Աստված օգնում է, որ մենք մեզանից ազատվենք, ինքներս մեզանից, մեր ցանկություններից, մեր մեղքերից, մեր սխալներից, հանգամանքներից, կյանքի պայմանականություններից, որովհետև այսօր եթե դուք նայեք ձեր շուրջը, մենք ինչքան կաշկանդված ենք, հասարակական կարծիք, մարդիկ մեր մասին լավը խոսեն, չգիտեմ, կյանքի դժվարությունները, կյանքի պայմանականությունները, կյանքի հանգամանքները, մենք շատ հաճախ չենք անում այն, ինչ որ ճիշտ ենք համարում, որովհետև մեր մասին ինչ կմտածեն, որովհետև, չգիտեմ, լիքը պատճառներ կան։ Ես չեմ ասում, անենք այն, ինչ որ մենք ուզում ենք, որտեղ միշտ չի, որ մենք ինչ որ ուզում ենք, դա ճիշտ է։ Բայց այն ինչ որ ճիշտ ենք համարում, այն ինչ որ իրականում մենք անում ենք Աստծո փառքի համար, անում ենք մեր ազատության համար, անում ենք մեր փրկության համար։ Այստեղ բնականաբար անընդհատ մենք կանգնում ենք որոշակի հանգամանքների, արգելքների, պատնեշների առաջ եւ մտածում ենք, որ այս կյանքը դաժան է, այս կյանքը մեզ խանգարում է եւ այլն եւ այլն եւ այլն։ Միշտ արդարացումներ կան իհարկե։ Բայց այսօր իրականում մենք այդ կաշկանդված վիճակում ենք շատ հաճախ, որտեղ չենք գտնում այդ ինքներս մեր միջից դուրս գալու ճանապարհը։ Իսկ որpիսի մենք մեր միջից դուրս գանք, շատ դռներ կան։ Նայած թե որ դուռը մենք կընտրենք։ Իհարկե մեկ դուռ կա, որից որ իրականում հնարավոր է դուրս գալ ազատագրված, այդ երկնքի արքայության դուռն է։ Այդ ներքին պայքարը հանուն փրկության։ Թե չէ մենք տարբեր դռներ էլ ունենք՝ փառասիրության, եսասիրության, անձնասիրության, մարդահաճության։ Այդ դռներով անընդհատ մենք ելումուտ ենք անում, բայց միևնույն է այդպես էլ մենք այդ ազատությանը երբևէ մեր կյանքի ընթացքում չենք հասնում։ Դրախտում չարի եւ բարու գիտության ծառից օգտվելու եւ չարը եւ բարին ճանաչելու արդյունքում մարդը կորցրեց իր ազատությունը, որովհետեւ մարդը որոշեց ինքնուրույն եւ ոչ ճիշտ դռնով
ոչ ճիշտ ճանապարհով ճանաչելու չարը եւ բարին։ Քրիստոս եկավ աշխարհ մեզ վերադարձնելու դրախտ եւ ցույց տալու իրական ազատությունը։ Իսկ իրական ազատությունը ես որպեսզի շատ այսպես տեսական չձևակերպեմ, ընդամենը Քրիստոսի օրինակն է։ Քրիստոս ոչ մի արտառոց բան իր կյանքի ընթացքում, ոչ մի այսպես արտառոց բան կարծեք թե առաջին հայացքից չարեց։ Ապրում էր ամենասովորական կյանքով, ամենապարզ կյանքով։ Մարդկանց հետ ամենասովորական կերպով շփվում էր, ինչ որ հատուկ այսպես կեցվածք կամ չգիտեմ դրսևորում չուներ, սովորական մարդու կյանքով էր ապրում։ Եվ ամենապարզ սիրո այդ մթնոլորտն էր, որ Քրիստոս դրսևորում էր իր շուրջը, հոգատարությունը, կարեկցանքը, մարդկանց նկատմամբ ուշադիր լինելը, որով այդպես արտառոց բան չարեց Քրիստոս։ Ես հրաշքների մասին չեմ խոսում։ Մարդկային հարաբերությունների մեջ ամենասովորական կեցվածք, ամենասովորական դրսևորումն ունեցավ։ Ասենք, եթե դու այդպես որևէ մեկի հետ շփվես, հոգատար լինես ինչ-որ մեկի հետ, կարեկից լինես, օգնության ձեռք մեկնես, կողքից մարդիկ ոչ չեն ասելի, որ սա շատ այսպես մեծ հրաշք ես մարդը, նորմալ է դա, եւ դա բնական է։ Ցավոք սրտի այսօր մեր կյանքը այնպեսին է դարձել, երբ որ մեկը քեզ անկեղծ ժպտում, ասում ես, ինչ է այս մարդը ինձանից ուզում։ Ինչ որ անընդհատ մենք տակը մի ծուրբան մտածում ենք, որտեղ այսօր բոլորս ենք այդպեսին դարձել։ Բայց դա շատ նորմալ է։ Դա հրաշք չի, դա բնական է, դա շատ սովորական է, այդպեսին պիտի լինի մարդը։ Աստված մեզ այդպեսին ստեղծեց։ Հետևաբար ազատությունը, այն ինչ որ ինչին մենք ձգտում ենք, եւ այն ազատությունը, որ տվեց մեզ Քրիստոս, իր ամենասովորական օրինակով։ Այդ ազատությունը մեզ համար իրավունք չի, այդ ազատությունը մեզ համար հնարավորություն է։ Հնարավորություն է պարզապես ապրելու, հնարավորություն է սիրելու, հնարավորություն է ստեղծագործ կյանքով ապրելու։ Ես միշտ եւ անընդհատ իմ կյանքի ընթացքում ընդգծել եմ ու կարևորել եմ մարդկային հարաբերությունների մեջ ինձ համար առաջի արժեք ազատությունն է։ Երբ որ ես որևէ մեկի հետ պիտի հարաբերություններ ձևավորեմ, դա կլինի գործնական, դա կլինի ընկերային, դա կլինի մարդկային, որևէ հարաբերություն, կապ չունի, աշխատանքային կլինի, այդ ամեն ինչի հիմքում ամենակարևորը ազատությունն է։ Որովհետև այդ ազատությունը ոչ թե որ բերում է քեզ անտարբերության, այլ ավելի շատ քեզ հնարավորություն է տալիս դիմացինին ավելիով հոգատար լինելու, ավելիով այդ սերը դրսևորելու, օգնությունդ բերելու այդ մարդուն։ Երբ որ քեզ ասում են, չէ, կարծում եմ բոլորիդ մոտ էլ այդ զգացողությունը կայֆում, քեզ դու պարտավոր ես, 1-2 հաջորդին ասում ես, ես պարտավոր չեմ։ Եվ արդեն այն ինչ որ դու պիտի անեիր սիրով, արդեն դադարում է դա սիրով արվելուց եւ կամ չես անում, կամ էլ այնպես ստիպված անում ես, որ արդեն իմաստ կամ արժեք չունի։ Հետևաբար ոչ մեկս ոչ մեկին պարտք չենք։ Երբևէ մենք մեկս մյուսի պարտք չենք։ Ազատությունը հենց այստեղ է, որ կարևորում է եւ ընդգծում է այն ամենահստակ օրինակը, որ եթե ինչ որ մի բան անում ես սիրով եւ որը որ քո որոշումն է, դա է իրականում մնայուն եւ դա իրականում արժեք ունի։ Քրիստոնեական ազատությունը նաև ենթադրում է զոհաբերելու քո սեփական իրավունքը հանուն դիմացինի։ Իսկ քո սեփական իրավունք ասելով ես նկատում եմ հետեւյալ ձևակերպումը. ես ուզում եմ։ Մենք շատ ենք ասում, ես ուզում եմ։ Ու այն ինչ որ մենք հաճախ ուզում ենք ու միշտ ուզում ենք, մեզ խանգարում է ապրել։ Մենք շատ բան ենք ուզում։ Բայց երբ որ մենք այդ մեր ուզածին չենք հասնում, ու այդ մեր ուզածը չի բավարարվում, ինքը ամբողջ մեր կյանքի ընթացքում դառնում է խնդիր։ Ինքը մեր կյանքի ընթացքում դառնում է լուրջ մտահոգող եւ անընդհատ մեր կյանքում ինքը դառնում է չհաղթարված պատնեշ։ Ես շատ բան ուզում եմ, բայց արդյոք իմ ուզածը իմաստավորված է եւ գնահատված եւ արժեվորված։ Որտեղ մեր կյանքում կան շատ բաներ, որ այդ ազատությունը սկսում է հենց այդտեղից, որ այն ինչ որ ես ուզում եմ,
դա զոհաբերում է։ Մենք մենակ ցանկանում ենք, մենք մենակ պահանջում ենք։ Այս իմաստով եմ ես հատկապես ընդգծում ու շեշտում են հանգամանքը, որ մեր ուզածը միշտ մեզ խանգարում է ապրել, որտեվ երբեմն այդ ինչ որ մենք այս կյանքից ուզում ենք, մենք միայն ուզում ենք ու վերջ։ Մենք պատրաստ չենք դրա համար ջանք դնելու, մենք պատրաստ չենք դրա համար պայքարելու։ Մենք չենք հասկանում, որ դրա համար պետք է պարզապես ներքին այդ մեր հնարավորությունները ներդնել։ Մենք միայն պահանջում ենք, մենք միայն ուզում ենք։ Իսկ ոչինչ անելու ի վիճակի չենք շատ հաճախ։ Այս իրավունքից հրաժարվելու մասին է խոսքը։ Այն որ հաճախ մենք ասում ենք ես ուզում եմ։ Իսկ երբևէ մենք հարցրել ենք դիմացին ինչ է ուզում։ Ես չեմ ասում մեր ամբողջ կյանքը թողնենք դիմացինի ուզածով առաջնորդվենք եւ դիմացինի ուզածը անենք։ Բայց շատ կարեւոր է որ մենք երբեմն նաեւ հասկանանք թե դիմացինը ինչ է ուզում։ Եվ այստեղ է որ մենք ազատ ենք զոհաբերելու մեր եսի ցանկությունները։ Այստեղ ել ավելի մենք ազատություն ենք ձեռք բերում։ Թվում է թե գիտեք քրիստոնեության մեջ կա մի շատ կարևոր հանգամանք։ Երբեք քրիստոնեությունը չի ասում լավ մարդ դարձիր։ Քրիստոնեությունը ասում է կատարյալ մարդ եղիր։ Չէ, Քրիստոս մեզ ասաց, եղեք կատարյալ, ինչպես ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Քրիստոնեության մեջ չկա լավ մարդ հասկացությունը, որտեղ քրիստոնեության մեջ բոլոր մարդիկ լավն են։ Հավատացյալ քրիստոնյա, իրական քրիստոնյա մարդու համար բոլորը լավն են, վատ մարդ չկա։ Այդ ոնց ենք որոշում, այս մարդը լավն է, մյուսը վատն է։ Այդ մեր սուբյեկտիվ կարծիքն է։ Մեկը մեր ոտը տրորում է, մեզ համար այդ մարդը վատն է։ Մեկը մեզ ինչ որ հարցում օգնում է, այդ մարդը մեզ համար աշխարհի ամենալավ մարդն է։ Այսինքն, եթե չափանիշը սա է լավ ու վատ մարդ, այսպես զատելու, այս մարդը լավն է, այս մարդը վատն է։ Իհարկե, սա սուբյեկտիվ մոտեցում է։ Որտեվ այդ նույն իմ ոտքը տրորողը ինձ համար վատ է, մեկ ուրիշի համար լավն է։ Հիմա որից կարծիքն է ավելի օբյեկտիվ կամ ավելի ճշմարիտ։ Բնականաբար հավատացյալի համար, քրիստոնյա մեր կյանքի համար չկան լավ ու վատ մարդիկ։ Բոլոր մարդիկ Աստծո ստեղծածն են։ Բոլորը Աստծո պատկերն ունեն։ Աստված ինձ սիրում է այնքան, ինչքան դիմացինին։ Որքանով է դիմացինը ինձ վիրավորած լինի, որքանով է դիմացին ինձ ավելի շատ է, կապ չունի ով է դիմացինը։ Բայց Քրիստոս ինչքան իմ համար կյանքը իր տվեց, այնքան էլ է դիմացինի համար։ Թեկուզ եւ այդ մարդը կարող է անհավատ լինել։ Բայց Աստված բոլորին է սիրում։ Եվ Աստված բոլորի համար է, մենակ իմ համար չէ, կամ միայն քրիստոնյաների համար չէ։ Հիմա քրիստոնեության մեջ չկա լավ մարդ հասկացություն։ Քրիստոնեության մեջ ասվում է՝ եղեք կատարյալ, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարյալ։ Հետևաբար մեր խնդիրը այսօր լավ մարդ լինելը չէ։ Երբ որ ես փորձեմ ձգտել լավ մարդ լինելու, ես կդառնամ աշխարհի ամենադժբախտ մարդը, որովհետև ինչ պիտի անեմ։ Պիտի շատ հաճախ այն ինչ որ ես ճիշտ եմ համարում, կամ այն ինչ որ ես ուզում եմ անել, չեմ անում, եւ անում եմ քայլեր, որոշումներ եմ կայացնում, որ մարդիկ կողքից տեսնեն, ասեն՝ «Տեր, ես այն ինչ լավն է, իմ մասին լավը խոսեն, լավը արտահայտվեն, ես էլ ինձ լավ»։ Բայց կայսա մի բա, որ դու հոգնում ես այդ վիճակից։ Ասենք ինչքան ապրես ուրիշի համար։ Մենակ նրա համար, որ ուրիշներին դուր գաս։ Այս դժբախտության ճանապարհը։ Եվ կգա մի օր, որ դու իրապես կհոգնես քո կյանքից, որտեվ գիտեք, ներքին յուրաքանչյուրը չէ, յուրաքանչյուրս էլ մեր այսպես ներքին ցանկություններ ունենք, որ իցուց չենք դնում, ամաչում ենք, ճիշտ չենք համարում եւ այլն, բայց դա մեր նեղ անձնական ցանկություններն են։ Մենք դրանք զսպում ենք, մենք դրանք սանձում ենք, բայց այն ինչ որ իրականում մեզ պետք չի, ոչ թե պետք է դա սանձել ու զսպել, հետաձգել, այլ պետք է դրանք հաղթահարել։ Իսկ մենք շատ հաճախ դրանք հետաձգում ենք, անում ենք բաներ, որ դիմացինին, դու այն ինչ որ մենք ենք ուզում անենք, չենք անում, հետո դա կուտակվում է, մի օր գալիս է ու արդեն պայթուն է լինում ներքին։ Լավ, ինչքան ես ապրեմ ուրիշի համար։ Այս ամենադժբախտ մարդու ճակատագիր է, ապրել ուրիշին դուր գալու համար։ Ուստի ազատությունը, այն ազատությունը, ինչին որ մենք իրականում ձգտում ենք, արժեք ունի, երբ որ մենք ոչ թե ապրում ենք մարդկանց դուր գալու համար, այլև որ մենք ապրում ենք հանուն Աստծո փառքի, հանուն սիրո, հանուն ստեղծագործ կյանքի, հանուն ճշմարտության։ Այսօրվա մեր կյանքը դրա լավագույն վկայությունն է։ Մենք այդ ազատություն հանուն ազատության դրա մի տեսակ տուժացնենք։
Որտեվ ազատությունը, եթե հանուն ազատության է, սա այն օրինակն է, երբ որ մարդը ես ինչ կուզեմ կանեմ, ու մարդիկ կարող են այնքան սխալ կեցվածք ունենալ։ Ազատ եմ, ես պիտի թմրամոլությամբ զբաղվեմ, ազատ եմ, ես պիտի ինձ տամ հարբեցողության, ինձ տամ խաղամոլության, ինչ ցանկանամ նայել կանեմ։ Ազատ ենք, բայց այդ ազատությունը մեզ տանում է ստրկության, ոչ թե իրական ազատության։ Երբ որ մենք դառնում ենք գերին այն մեղքի, այն մոլուցքի, որին տրվում ենք իբր թե մենք ազատ ենք։ Այսօրվա ազատությունը աշխարհի հենց սրան է մեզ առաջնորդում։ Այսօրվա աշխարհը, որ մեզ ասում է դու ազատ ես, դու ինչ ուզես պիտի անես, դու կարող ես անել, մոռանում ենք, որ մենք այդ ազատությունը ենթադրում ենք նաև պատասխանատվություն, ոչ թե սանձարձակություն։ Այսօր մենք դրա օրինակները շատ հստակ ունենք ցավոք սրտի, մեր հասարակության մեջ եւ մեր կյանքում։ Ուրեմն ազատությունը հանուն ազատության չի կարող լինել։ Այդ դեպքում ինքը որպես արժեք եւ կեցության որակ արժեզրկվում է, իմաստազրկվում է։ Ազատությունը պիտի լինի հանուն ուրիշ արժեքի, հանուն սիրո, հանուն բարության, հանուն աստվածպաշտության, հանուն դիմացինի։ Այստեղ է, որ այդ ազատությունը պիտի դրսևորվի։ Եվ մեծ հաշվով ազատություն չի նշանակում ինչ որ բանից, ինչ որ կախվածությունից, կյանքի հանգամանքներից կամ ինչ որ բանից ազատ լինել։ Ազատություն նշանակում է ստեղծագործ կյանքով ապրել, ստեղծագործել։ Այո, շատ բաներ կան, որ ես կուզեի այսպես անել, բայց քանի որ ես ունեմ ընտանիք, ունեմ երեխաներ, ես իրանց մասին պիտի մտածեմ, կամ ունեմ սիրելի մեկը, որի մասին պիտի հոգ տանեմ, կուզեի, որ ուրիշ կերպ ապրեի, կուզեի այսինչ բան անեմ, բայց քանի որ մարդիկ դրա կարիքն ունեն, ես պիտի գնամ զոհեմ իմ այդ ցանկությունը, հանուն այսինչ բաների։ Իրական ազատությունը հենց այստեղ է։ Մենք ստիպված չենք անում դա, մենք անում ենք, որտեվ սիրում ենք, որտեվ մենք մեր մեջ գնահատում ենք Աստծո պատկերը։ Սա է ամենակարևորը։ Թե չէ, այսօր, երբ որ խոսում են ազատության մասին, այնքան այսպես գեղեցիկ ձևակերպումներ կան։ Ազատ եղեք հասարակական կարծիքից, ազատ եղեք մարդկանց կարծիքներից։ Այդ չի նշանակում մարդկանց ասածների վրա պետք է ուղղակի բան, չէ, կարող է մեկը ինչ որ շատ խելացի բան է քեզ ասում, բայց չի նշանակում, որ պետք է ուղղակի այսպես մարդկանց բարձրից նայես, ես քո կարծիքը չեմ կարևորում կամ քո տեսակետը ինձ պետք չէ, բայց մարդկանց կարծիքից, հասարակական կարծիքից պետք է ազատ լինել։ Շատ կարևոր է, թե դու ինչ ես մտածում քո մասին։ Եվ եթե դու ստեղ օբյեկտիվ ես, իրական ազատությունը այդ է։ Շատ կարևոր է, երբ որ դու ինքդ քեզ օբյեկտիվորեն գնահատում ես, եւ ոչ մեկ չի կարող քեզանից լավ քեզ գնահատել։ Ազատությունը, երբ որ ձևավորում ես քո կյանքի ընթացքում արժեքներ, ու այդ արժեքներով սկսում ես ապրել, որոնց դու հավատում ես։ Կարող է ինչ-որ մեկի ձևավորած այդ արժեքը ինձ համար ընդունելի չէ, կարող է, բայց այդ չի նշանակում, որ դա արժեք չի։ Ես պարտավոր եմ դիմացինի ձևավորած արժեքները հարգելու, այդ էլ իր ազատության դրսևորումն է։ Բայց եթե ուզում եք ազատ կյանքով ապրել, ձևավորեք արժեքներ։ Ինչ կուզեք այդ արժեքների անունը դրեք, բայց լինի մի բան, որին որ դուք հավատում եք իրականում, հավատում եք անկեղծորեն։ Լինի մի բան, որի համար դուք պատրաստ եք նաև ձեր կյանքը տալու։ Կարևոր չի ինչ կստացվի, կարևոր չի այդ արժեքների մեջ ինչքանով կհարատևեք եւ ուր կհասնեք։ Ես նորից եմ ասում, աշխարհը ուզում եք փոխել, սկսեք այդ մանր քայլերից։ Մեծ քայլերով մենք տեղ չենք հասնի, որտեղ այդ մեծ քայլերի մեջ մենք ինքներս մեզ ենք կորցնում։ Թվում է, գիտեք, այսօր այնքան տարածված երևույթ է։ Մարդ կա, որ կգա կխոսի այսպես մեծ բաներից, լսում ես մարդուն հիանում ես, բայց գործնականում մի փոքրիկ հանձնարարություն ես տալիս, մարդը չի կարողանում դա անել։ Ու հետո արդարանում է, դե այս փոքր բաները իմ համար չի, ես ավելի մեծ բաների եմ ընդունակ։ Կներեք, բայց սա ինձ համար անընդուն, ես սա չեմ հասկանում։ Այդ փոքրի մեջ հավատարիմ լինելն է կարևոր պայմանը, որ մեծին հասնենք։ Մենք այդ փոքրի մեջ հավատարիմ չենք, մենք միանգամից մեծին ենք ուզում արժանանանք։ Այդպես չի լինում։ Ազատությունը այդ փոքրի մեջ է։ Այն փոքր աննշան թվացող մեր առօրյա գործերի, որոշումների ու պատասխանատվությունների մեջ է,
որքանով մենք այդտեղ ազատորեն որոշում կկայացնենք, այս ամենակարևոր պայմանը։ Կփորձեք ու կտեսնեք, թե ինչքան կարևոր է եւ ինչքանով ձեր կյանքը փոխվում է։ Ազատությունը պիտի բերի մարդուն ուրախություն։ Ազատությունը սանձարձակության չի, որ մարդուն պիտի տանի։ Դա ենթադրում է նաև ես ինչքան եմ ազատ, ինչքանով պատասխանատու եմ։ Սա է չափանիշը քո ազատության։ Ինչքանով կարող ես պատասխանատվություն վերցնել, այդքանով կարող ես ազատ լինել։ Հետևաբար ազատությունը մեզ համար կյանքի նպատակ չէ, ազատությունը միջոց է մեր կյանքի ավելի կարևոր նպատակներին հասնելու։ Ազատությունը միջոց է, որով երկնքի արքայության դռները բացվում են յուրաքանչյուրիս առաջ։ Քրիստոնյան այդ ազատ մարդն է։ Այն սխալ է այդ ձևավորված կարծիքը, որը որ ցավոք սրտի շատ հաճախ դեռ այսօր շարունակում է մեր ժողովրդի մեջ, մեր հասարակության մեջ արմատացած մնալ, որ քրիստոնյան երբ որ ծոմ է պահում, պահք է պահում, կանոնների է հետևում, ինքը ազատությունն է զոհում։ Չէ, չկա տես բան։ Եթե դու այդ ամեն ինչ անում ես գիտակցաբար ու հասկանալով, ընդհակառակը դա քո ազատության դրսևորումն է։ Նորից եմ ասում, ազատությունը ինչ ուզել անելու մեջ չի։ Ազատությունը ինչ անում ես, սիրով անելու մեջ է։ Եթե մի բան անում ես սիրով, եթե մի բան անում ես հավեսով, ցանկանալով, գիտակցելով, դա գնահատելով, կապ չունի կարող է գիշերն էլ չքնես, որ շատ կուզեիր, հանգստանայիր եւ մի ազատությունը այդտեղ է։ Այդ ուրախությունը ազատության հենց սա է, որ մեզ առաջնորդում է ամեն բան անել սիրով եւ Աստծո փառքի համար։ Որտեղ այդտեղ է դրսևորվում քո մարդ լինելը, թե չէ որտեղ պիտի երևա որ դու մարդ ես։ Ուտելուց կենթանին էլ ուտում, հետո ինչ։ Շնչելուց, ապրելուց ո՞նց ենք մենք ապրում։ Իսկ կենթանական բնազներով դրանով մենք մարդ չենք դառնում։ Մենք մարդ ենք դառնում, երբ որ մենք այդ ազատությունը, մեր սեփական ազատությունը կերտում ենք, արժանանում ենք, ձևավորում ենք, ստեղծում ենք։ Մարդ լինելու, երջանիկ լինելու ամենակարևոր պայմանը այդ ազատագրումն է։ Աստծո հրաշքով, Աստծո լույսով։ Պետրոս Առաքյալը ներքուստ ազատ էր։ Դրա համար հրեշտակը եկավ, ձեռքից բռնեց, բանտից հանեց դուրս, որտեղ ինքը ներսից ազատ էր։ Շղթաները, բանտի պատերը ու այդ զինվորները հսկող չէին կարող իր ճանապարհին խոչընդոտ լինել։ Հիմա նույն կերպ մեզ, մեր պարագան է։ Եթե մենք ներսից ազատ ենք, հանգամանքներից, կոմպլեքսներից, մարդկային տկարություններից, ես չեմ ասում չունենք տկար, չէ, ունենք տկարություն, բայց այդ տկարությունը մեզ չպետք է խանգարեն ճիշտ որոշում կայացնելու, որտեղ մենք անընդհատ մեր սխալ որոշումների որպես արդարացում բերում ենք մեր տկարությունները, այ որովհետև ես այսպեսի դժվարությունն էի, այդ արդարացում չի։ Երբեք չի կարելի արդար։ Այդ նկատի ունեմ, որ ասում տկարությունից ազատ լինել։ Ունենք տկարություններ, բայց դրանք չեն խանգարի, որպեսզի մենք ճիշտ որոշումներ կայացնենք։ Իսկ ճիշտ որոշում կայացնելու նաև ենթադրում է սխրանք։ Սխրանք երբեմն, որը ոչ գիտակցված չի։ Գիտես, որ սա այսպես է, պիտի այդպես լինի։ Երբ որ դու հանուն ինչ-որ մեկի պատրաստ ես քո կյանքը զոհելու, դու երկար բարակ չես մտածում, չէ՞։ Նստես տրամբանորեն որոշես, այդքան մտածեցիր, էլ չես անի դա։ Այդ պահին գիտես, որ այդպես է պետք անում ես։ Հիմա նույնը մեր հոգևոր կյանքում։ Հոգևոր կյանքն էլ ենթադրում է սխրանք։ Ի վերջո կյանքն էլ մեզ համար շնորհ չի, կյանքը հնարավորություն է։ Շնորհեն իմաստով, որ ես դրան արժանի էի, դրա համար Աստվածից ոչ։ Այո, Աստվածային շնորհ է կյանքը, բայց առաջին հերթին այն հնարավորություն է։ Շնորհ է ոչ թե այն իմաստով, որ ես դրան արժանի էի, բա ինչ պիտի աներ, չէ։ Ուրեմն տրվել է այդ շնորհը, եւ այդ շնորհը մեզ տալիս է հնարավորություն այդ կյանքը իմաստավորելու եւ արժևորելու։ Երևի թե այսքանը 12-րդ գլխի հետ կապված։ Եթե ունեք հարցեր, խնդրեմ։ Հա։ Ջանա Աստծո առաջ ներկայացնում քեզ փոխված որպես մի մշակ, որ ամոթով չի լինում։ Ճշմարտության խոսքը ուղի ներկայացնում։ Փորձված նշանակում է Աստծո առաջ ներկայանալ փորձված նշանակում է առաջին հերթին եւ ամենակարևորը
անցնում ես բոլոր կյանքի փորձություններով եւ հաղթահարում ես աստվածային օրհնությամբ եւ սիրով, աստվածային պատգամներով։ Հիմա որևէ պատվիրան պահելիս, որևէ պատգամ կատարել չէ, դու այդ փորձության միջով ես դու անցնում։ Այնպես չի, որ դու որոշեցիր ու արեցիր։ Շատ դեպքերում լին կան խնդիրներ։ Այսինքն ընկնում ես, ոտքի ես կանգնում, սայթակում ես, ոտքի ես կանգնում։ Սա է այդ փորձված կյանքը, որը որ նաև օրինակ է ուրիշների համար։ Որովհետև մեր կյանքի ընթացքում շատ կարևոր է հասկանալ, որ այո, վատ է, երբ որ մենք մեղք ենք գործում, վատ է, որ մենք սայթակում ենք, բայց եթե սայթակեցիր, ընդհանրապես պետք է ոտի կանգնել, ոտքիդ փոշին թափ տալ ու շարժվել առաջ, հետ չնայել։ Այո, քայլիր Աստծո պատգամներով, չի ստացվի, եթե որևէ տեղ կստացվի այնպես, որ կսայթակես, ոչինչ, դրա համար կա ապաշխարության խորհուրդը, դրա համար կա ներողություն բառը, անկեղծ ներողության մասին է խոսքս, նրա մասին չի, որ անընդհատ մեղք գործես, անընդհատ ներողություն, անընդհատ մեղք գործես ու նորից ներողություն, չէ, անկեղծ զղջումի ու գիտակցելու, որ դու սխալ արեցիր եւ ամեն բան անել, որ այդ սխալը չկրկնվի։ Սրա մասին է խոսքը, որովհետեւ ես շատ հաճախ նաև ընդգծում եմ այն հանգամանքը մարդու պարագային, մարդու համար։ Ինձ օրինակ ասենք չի հիացնում այն օրինակը, երբ որ մարդը ընդհանրապես սխալ չի անում։ Ինձ հիացնում է այն օրինակը, երբ որ մարդը սայթակում է, բայց ուժ է գտնում իր մեջ ոտի կանգնելու։ Այդ փորձված կյանքը դա է։ Նաև այդպիսի բան կա, չէ՞, ինչի Աստված հենց մարդկանցից ընտրեց հոգևորական։ Այդտեղ խոսքը նաև քարոզչի մասին է։ Առաքյալի մասին է այդտեղ խոսքը, որ այո, դե քարոզչի այդտեղ առաքյալին է ուղղված խոսքը։ Ինչի՞ մա Աստված մարդկանցից ընտրեց հոգևորականներ, ոչ թե հրեշտակներ։ Կարային հրեշտակները, որ ավելի կատարյալ էին, ավելի, այսպես, լուսավոր, գիտեին Աստծո կամքը լիարժեքորեն։ Չէ, որովհետև մարդուն ընտրեց որպես հոգևորական, որտեղ մարդը ինքն էլ մեղք է, քահանան ինքն էլ, չէ, մարդ լինելով հանդերձ մեղք է գործում, մեղքը հաղթարում, ինքը այդ փորձը ձեռք է բերում։ Ինչպես ինքն է մեղքի մեջ ընկնում եւ հաղթարում մեղք, այնպես էլ կարողանում է կկարողանա նաեւ դիմացինին, մեղավորին օգնել իր փորձով դուրս գալու մեղքից եւ ոտի կանգնելու, եթե կսայթակի։ Մարդն էլ բնականաբար դա նաև մարդուն է վերաբերում։ Ուրիշ։ Չէ, գլխատեցին առաքյալին, որտև քրիստոնյա էր։ Որտև նայեք, Հակոբոս առաքյալը նախ առաջին առաքյալն էր, որ նախատակվեց Երուսաղեմում։ Հակոբոս առաքյալը չէ, Տիառն եղբայրը ուրիշ է։ Հակոբոս առաքյալ, չէ, կներեք, չէ, Տիառն եղբայրը առաքյալների մեջ չի, շփոթեցրիք ինձ։ Հակոբոս առաքյալը առաջին էր, Հակոբոսը եւ Հովհաննեսը եղբայրներ են, երկու եղբայրներ, որոնք առաքյալներ 12 առաքյալներից էին։ Հակոբոս առաքյալը Երուսաղեմում էր եւ քարոզում էր Քրիստոսի վարդապետությունը։ Եվ Հակոբոս առաքյալը շատ այսպես կարևոր դերակատարություն ունեցավ, որտեղ ինքը Երուսաղեմում ձևավորեց ու համախմբեց քրիստոնյա եկեղեցին։ Այնտեղ ավանդույթի համաձայն պատմվում է, որ Հակոբոսին համոզում են, որ արի բարձացի տաճարի աշտարակի վրա եւ հայտարարի, որ Քրիստոս Աստված չէ։ Հակոբոս առաքյալը ասում է լավ, կգամ եւ բարձրանում է աշտարակի վրա եւ հակառակն է քարոզում, Քրիստոս է քարոզում եւ աշտարակից գցում են Հակոբոս առաքյալին եւ Հակոբոս առաքյալը չի մահանում եւ գլխատում են, սրով սպանում են։ Պարզապես Հակոբոս առաքյալը Երուսաղեմում շատ կարևոր քրիստոնյա եկեղեցու համար շատ կարևոր դերակատարություն ունեցավ եւ այդ պահին Հերովդեսը իր ամբողջ չարությունը հենց այնտեղ իր վրա թափեց։ Հա, այդպիսի տեսակետ կա, որ Հակոբոս առաքյալը համբերության խորհրդանիշն է,
բայց ասենք դա ոչ թե մեր եկեղեցու հայրերի ձևակերպումն է, որովհետև ինքը համբերեց այդ բոլոր չարչարանքներին, փորձություններին, որին որ ենթարկվեց Երուսաղեմում այդ հալածանքների ժամանակ։ Ոմանք ասում են համբերության, ոմանք ասում են հույսի։ Այսպես միանշանակ չէ, հույս համբերության խորհրդանիշ։ Բնավորությունը նաև իր հաշվի առնելով։ Ավետարանը մեզ շատ այսպես տեղեկատվություն չի տալիս բնականաբար, բայց հաշվի առնելով որոշակի այսպես հատուկ դրվագներ, Հակոբոսը ավելի լուր էր, բայց այդ լուրության մեջ ավելի գործունյա։ Չէ, օրինակ ասենք Պետրոսը շատ ավելի այսպես նախահարցակեր, մյուս առաքյալներից ոմանք շատ ավելի այսպես ավետարանում իրենց կերպարը ավելի գծված, իրենց եւ այդ պայքարի մեջ ինքը հաջողում էր, այդ պայքարի մեջ ինքը հաղթանակներ էր արձանագրում։ Այդ գրեք համբերությունը այնքան այսպես նեղ իմաստով չի, որ պիտի մենք հասկանանք։ Իրականում այդ համբերություն ունեին բոլոր առաքյալները, բայց Հակոբոսի պարագային այդ համբերությունը դրսևորվեց այն հալածանքների մեջ, որով որ ինքը անցավ եւ Հակոբոսը, ինչպես ես ընդգծեցի, առաջին նահատակն էր։ Նաև այս էր պատճառը, որ առաջինը ինքը նահատակվեց, առաջինը Քրիստոսի համար առաքյալների մեջ, առաջինը ինքը իր կյանքը տվեց եւ բնականաբար աննախադեպ էր նրա նահատակությունը եւ այն չարչարանքները, որ ինքը հանձնարավ։ 72 աշակերտներից է։ Հա։ Այո, 12-ից չի ինքը, 72 առաքյալներից։ Ինչպես։ Այդպիսի վկայություն մենք չունենք։ Ինքը ընդամենը 72 Քրիստոս ուներ 12 աշակերտներ, չէ, եւ նաեւ 72 աշակերտներ։ Նա 72 առաքյալներից էր։ Պետրոս առաքյալը։ Ինքը պարզապես իրեն արժանի չհամարեց Հիսուսի պես խաչվելու։ Սա իր նաև իր խոնարհության եւ հավատքի դրսևորումներ։ Եթե չէ, օրինակ շատ հաճախ մենք էլ չէ, փորձում ենք մեր կյանքի ընթացքում վախենում ենք կամ փորձում ենք Քրիստոսի հետ չհամեմատվել, Քրիստոսի կատարելությունը, սրբությունը հաշվի առնելով, մտածելով թե մենք այդպես կատարյալ կամ սուրբ չենք։ Զուտ դրա համար։ Լավ, ուրեմն իրոց ծառան պետք չէ որ կռիվ ունի։ Այդ բոլորի հետ թեզանություն նախ կռիվ անում այսինքն միթե պետք չի ինչ-որ Գիտեք, կռիվ անելը նայած ինչի մասին է խոսքը։ Հիմա ես էլ շատ հաճախ իմ կյանքի ընթացքում կռիվ եմ անում, բայց այդ կռիվը չի դրսևորվում դիմացինին վիրավորելով կամ հայոյելով կամ այդ բաների այն պայքարն է, որը երբեմն այդ կռիվը դիմացինին սիրելով է լինում։ Այսինքն կռիվ իմաստով, եթե կռիվ ասելով մենք նկատի ունենք դիմացինին վիրավորելը, հայոյելը, ձեռք բարձրացնելը, իհարկե դա բոլոր պարագաներում անթույլատրելի է, բայց պայքար, ասենք կյանքում լինում են իրավիճակներ, որ պետք է դու դրանց դեմ կռիվ տաս։ Դա ասելով ես նկատի ունեմ այն, որ դու պայքար ես հաջողության հասնելու, ոչ թե մարդկանց վիրավորելով եւ մարդկանց անտեսելով։ Մտածում եք այդ ձևով մարդիկ կճանաչեն ճշմարտությունը եւ զգաստանալով ազատվեն սատանայի որովայններից, հա, զգաստանան, հա։ Այո։ Որոնց մեջ բռնված են։ Մենք ունենք նաև էլեկտրոնային տարբերակով երկու հարց, այսպես է հարցերից մեկը, ինչու ֆիզիկոսները չեն հավատում Աստծուն։ Իրականում այնպես չի, որ ֆիզիկոսները չեն հավատում կամ ոչ բոլոր ֆիզիկոսներն են հավատում, կան ֆիզիկոսներ, որոնք իրականում հավատում են, իսկ թե ինչու չեն հավատում, երևի թե իրենց պիտի հարցնենք, թե ինչու չեն հավատում, հասկանալի է, որ նաև գիտությունը, ֆիզիկայի որոշակի այսպես սկզբունքներ, այս գիտության որոշակի սկզբունքներ մարդկանց բերում է այսպես մարդկանց մոտ առաջացնում է որոշ հարցեր, որոնք որ հավատքի մեջ
չունեմ պատասխան, օրինակ, ասենք, օրինակ, շատ ու շատ հրաշքներ Քրիստոսի բերում են դա ֆիզիկայի օրենքների դեմ է եւ այլն, իրականում շատ հաճախ մարդիկ դեմ են ավետարանին կամ եկեղեցուն, ավելի ճիշտ քրիստոնեությանը կամ հավատքին, որովհետեւ շատ լավ չեն պատկերացնում հավատքը եւ քրիստոնեությունը։ Եթե նույն ֆիզիկոսները, ինչպես նաեւ նույն հարցը կարելի է դնել կենսաբանների պարագային, կենսաբանների մեջ էլ այդ հարցին շատ հաճախ տալիս են, որ չեն հավատում, ովքեր որ դավանում են էվոլյուցիոն տեսությանը եւ այլն, այսպես խանգարում է այդ գիտելիքը, որպեսզի մարդը ընդունի աստվածաշնչյան ճշմարտությունները, իրենց ունեցած գիտելիքները ֆիզիկայի, ասենք, կամ կենսաբանական, դրանք երբեմն ճշգրիտ են եւ դրանք այսպես հարցականի տակ չեն դրվում, բայց դու բերում ես այդ գիտելիքները, հակադրում ես մի ուրիշ համակարգի հետ, որտեղից դու տեղյակ չես։ Այսինքն, եթե նույն այդ ֆիզիկոսը, նույն այդ կենսաբանը հստակորեն պատկերացնի Սուրբ Գիրքը, ճանաչի օբյեկտիվորեն եւ ճշմարտապես ինքը հասկանա, չեմ ասում աստվածաբան դառնա, բայց իրական քրիստոնեությունը իմանա ինչ է, այն ժամանակ այդ անհավատ լինելը մի տեսակ դառնում է անիմաստ, կամ այդ մարդը չի մնա անհավատ, որտեվ շատ հաճախ մարդիկ սխալ են պատկերացնում քրիստոնեական տարբեր ճշմարտություններ, որովհետև ստեղից այնտեղից լսել են, այս մեկի մեկնաբանություն են լսել, մեկ ուրիշի մեկնաբանություն են լսել, եւ այստեղ շատ սուբյեկտիվ է այդ մոտեցումը։ Եթե լիար, որտեվ մեկ-մեկ շատ հաճախ մարդկանց հետ որ զրուցում եմ, այսպես մարդիկ զարմանում են, որ ասում են, բայց մենք չգիտենք, բարձ ճշմարտություններ են քրիստոնեական։ Ասում ես, ախր ավետարանում այդպիսի բան չկա։ Ավետարանը այսպես է մեզ սովորեցնում, ավետարանը այնպես է մեզ սովորեցնում, մարդիկ զարմանում են։ Հետևաբար շատ կարևոր է հասկանալ, որ առաջին հերթին, եթե դու ուզում ես երկու այսպես հարթություններ համեմատել եւ ճիշտ ու սխալ որոշել, կողմ կամ դեմ որոշել, որն է, պետք է երկուսն էլ լիարժեք ծանոթ լինես։ Ասենք ֆիզիկոսները կամ որևէ մեկ ուրիշ գիտնական իր ոլորտը շատ լավ գիտի, բայց հոգեվոր ոլորտին լիարժեք չի տիրապետում, կամ այն կարևոր սկզբունքները չգիտի, բայց ինքը ասում է, որ դա դեմ։ Այդ սովետական քարոզչությունն է նաև պատճառը, որտեղ սովետական քարոզչության տարիներին անընդհատ մեզ սովորացրել են կամ մարդկանց սովորացրել են, որ կրոնը դեմ է գիտությանը։ Այս ամենամեծ անհեթեթությունն է, որ երբևէ կարելի է լսել։ Հոգեկան հիվանդ մարդիկ ինչ շանս ունեն փրկվելու։ Բոլոր հոգեկան հիվանդ մարդիկ պետք է որ ըստ քրիստոնեական վարդապետության եւ քրիստոնեական սիրո տրամաբանության պետք է որ արժանանան փրկության, որտեղ այստեղ մեղքի հանգամանք չկա եւ բնականաբար իրենց պարագային չես կարող ասել, հա, այս մարդը մեղավոր է, եթե ինքը չի գիտակցում ինչ է արել։ Հովանու ավետարանի 10-րդ գլխի 16-րդ համարում ասվում է, որ Հիսուս ունի նաև այլ ոչխարներ, որոնք այս փառախիչ չեն, նրանց էլ եւս պետք է այստեղ բերեմ եւ իմ ձայնը պիտի լսեն եւ պիտի լինեն մեկ հոտ եւ մեկ հովիվ։ Ըստ էության ես ուղղակի մեջբերում է արված, ես չգիտեմ սա հարց է թե ինչ է եւ եթե հարց է թե ինչ է սա նշանակում կամ ինչ նկատի ունի Քրիստոս, կարծում եմ շատ պարզ է այն, որ բոլոր մարդիկ Աստծո արարածներն են եւ Աստծո Քրիստոսի փրկagorցության ծրագրի ամենակարևոր հանգամանքը այն է, որ բոլորին համախմբի երկնքի արքայության մեջ։ Կխոսեք, խնդրում եմ, Տիառն կրակի մասին եւ կրակի վրայով թռնելու մասին։ Նայեք, մենք առիթ կունենանք բնականաբար Տիառն մասին առանձին խոսելու, բայց քանի որ հարցը եղավ, փորձենք համառոտ անդրադառնալ, ուրեմն Տիառն կրակը պաշտամունքի առարկա չէ, Տիառն տոնին մասնակցելու ամենակարևոր պայմանը Սուրբ Պատարագին մասնակցելն է, մարդը նենց չի, որ շատ հաճախ մարդիկ կան կրակ են վառում, բայց այդ կրակի վրայով թռնում են, ինչ-որ խաղեր եւ այլն, բայց Պատարագի չեն գալիս, չեն մասնակցում, ասում են Տիառն նշեցինք։ Դա Տիառն նշել չի, այդպես չէ, որ մենք Տիառն նշում ենք։
մենք կարող նույնիսկ կրակել չվարնա, ընդամենը ավանդույթ է եւ ոչ ավելին դրա շուրջ այսպես որևէ հավատալիք կամ որևէ դրա հետ կապված որևէ ակնկալիքներ պետք չի ունենալ ամենակարևոր խորհուրդը Տիառնթարաչի Մանուկ Հիսուսին տաճարին 40-օրյա Մանուկ Հիսուսին տաճարին ընծայման տոնն է եւ այս խորհուրդն է որ պիտի մենք վերապրենք իսկ այդ խորհրդի մեջ հատկապես ընդգծվում է Աստծուն ընթരാճ գնալու պայմանը եւ պատգամը որի անհրաժեշտությունը, կարևորությունը մենք ունենք մեր կյանքի ամեն հանգրվանում, ամեն օր մենք ունենք այս պատվիրանը, Աստծուն ընթരാճ գնալու։ Հիմա այդ լույսն էլ, որ վառվում է այս ճանապարհին, այդ մեր հավատքն է, մեր հույսն է, որը որ մեզ պիտի առաջնորդի միշտ դեպի Աստված։ Հիմա իհարկե եկեղեցին միշտ եւ եկեղեցական օրացույցում էլ այդ ցուցումը հատուկ կա, որ կրակով, կրակի վրա է թռնելը խոտելի եւ չի կարելի եւ այլն եւ այլն։ Հիմա եթե մարդիկ կրակի նկատմամբ ունեն որոշակի այսպես նոտիապաշտական հավատալիքներ, իհարկե դա բացարձակապես կապ չունի քրիստոնեության հետ եւ մենք այսօր չէ, այլ մշտապես մարդկանց հորդորում ենք, որ այդ սնոտիապաշտական հավատալիքներին չտրվեն, այլ Տիառնթարաչի տոնը վերապրեն եւ տոնին մասնակցեն եկեղեցում Սուրբ Պատարագին հաղորդությամբ, Սուրբ Պատարագին մասնակցելով եւ աղոթքով։ Զոհաբերես իրենց համար, որ իրենց պատկերացումներին համապատասխան լինես, այդ դեպքում ինչ պիտի լինի, պետք է ճանապարհները բարվանվեն։ Գիտեք, ես կարող եմ իմ ազատությունը զոհաբերել հանուն ինձ սիրելի մարդու, բայց ոչ արժեքները։ Գիտեք, եթե դուք ձեր արժեքները զոհաբերում եք, նախ եթե դիմացինը քեզ հարգում է, ինքը երբեք նման բան քեզանից չի պահանջի։ Գիտի, որ քեզ համար սա արժեք է։ Հիմա ուրիշ հարց է, թե արժեք ասելով ինչ նկատի ունես։ Ասենք, գիտեք, օրինակ կարող ես ասել, ձեր վրա չեմ ուզում այդ օրինակը բերեմ, բայց մարդը կարող է ասել, որ ինձ համար արժեք է, որ այսինչ ժամից, այսինչ ժամը ես պետք է տանը իմ հանգիստը վայելեմ։ Օրինակ։ Ասենք, բայց դա իրականում չեղավ արժեք, չէ՞։ Այսինքն մենք որ խոսում ենք արժեքներից, դա այն, գիտեք, հիմա օրինակ ասենք հանուն դիմացինի ես ինչի պիտի ստեմ։ Ով ուզում է լինի այդ դիմացինը։ Հանուն դիմացինի ես ինչի պիտի գողություն անեմ։ Դրանից դիմացին ավելի լավ ազգալու իրեն։ Վստահաբար ոչ։ Եթե իհարկե ինձ սիրում է։ Եթե ինձ իբրև անձ ընդունում է։ Այսինքն խոսքը այս տեսակ արժեքների մասին է։ Այսինքն ինչ է նշանակում ինձ պահանջում է կամ ակնկալում է, որ ես իմ արժեքները զոհեմ հանուն իրեն։ Այդ չեղավ քրիստոնեություն։ Եթե ինքը ինձ հարգում է, ինքը ինձ չպետք է պարտադրի նման բան անելու, հասկանալով, որ դա ինձ համար իմ սկզբունքներին դեմ է։ Բնականաբար դա արդարացված չի։ Այս դեպքում այո, եթե այդպես է դրված հարցը, ճանապարհները բաժանվում են։ Իսկ եթե մի քիչ ավելի ուրբաթ, եթե օրինակ ծնողները ունեն երեխայի մասին պատկերացումներ, այդ դեպքում Այսինքն լավ չէ։ մտերիմանց այլևս ծնողները ունեն որոշակի պատկերացումներ ու քո ապագայի մասին, ու թե դու ինչ պիտի անես, բայց դու ուզում ես, որ դա այս բանին այն չի, որ ճիշտ է։ Գիտեք, եթե ծնողներն են ուզում որոշեն երեխայի ապագան, համարելով, որ իրենք ավելի լավ գիտեն, ինչ է պետք այդ երեխային եւ պարտադրում են ու ստիպում են, իհարկե դա ինձ համար անընդունելի է։ Բա երկխոսելը, խոսելը, միմյանց բան բացատրել ինչի համար է։ Այո, ես ընդունում եմ, որ կարող է լինել այնպես իրավիճակ, երբ որ ծնողը շատ ավելի լավ գիտի իր երեխային ճանաչելով, որ այ իր երեխայի համար սա ավելի կարևոր է, ավելի պետք է։ Հնարավոր է, որ երեխան ընդդիմանա, հնարավոր է, որ երեխան այդ ընթացքում որոշակի այսպես կապրիզներ դրսևորի, որտեվ
Ես էլ ունեմ երեխաներ եւ դրա միջով անցել եմ։ Բայց չի նշանակում, որ ծնողը բռնանա երեխայի կամքին ու ձեռները ոտքերը շղթայած տանի այս ինչ տեղը կամ այն ինչ տեղը, որ երեխան չի ուզում։ Դրա համար կա խոսք, դրա համար պետք է խոսել երեխայի հետ, բացատրել, գուցե դա տքնաջան աշխատանք է պահանջում, երեխան միանգամից դա չի հասկանում, երեխան իր կապրիզն առաջ տանում եւ այլն եւ այլն եւ այլն։ Եվ կա հակառակը։ Երեխան պետք է կարողանա նաև ծնողին բացատրել, որ ես սա չեմ ուզում ու իր մոտեցումը, իր սկզբունքները կարողանա ծնողին բացատրի։ Այսինքն այս փոխադարձ երկխոսությունը շատ կարևոր է։ Ես իհարկե անընդունելի, երբ որ ծնողը միահեծն որոշում է կայացնում իր երեխայի համար։ Մանավանդ այն դեպքում, երբ որ գիտի, որ իր երեխան բանական արարած է, մտածել գիտի, կարող է որոշումներ կայացնել, երբեմն կարող է նաև սխալվել։ Իհարկե սովորաբար մենք միշտ հարցնում ենք երեխայի կարծիքը, բայց եթե երեխան որոշակի այսպես սխալ դրսևորումներ է ունենում, մենք չենք ասում, վայ դու կործանված ես, դու վերջ եւ այլ, մենք փորձում ենք ցույց տալ այդ սխալները, որքանով կընդունի, որքանով չի ընդունի։ Գիտեք, այդ ամենի մեջ ամենակարևորը սերն է։ Եթե սիրում ես, ամեն ինչ հնարավոր է հաղթահարել։ Ինչ։ Առաջավորած պահքը ծոմ չենք պահում, առաջավորած պահքը սկսվում է վաղվանից եւ պահք ենք պահում, պարզապես առաջավորած պահքը ավելի խիստ պահքի շրջան է, երբ որ մարդիկ նախկինում առաջավորած պահքին աղ ու հացով են ապրել, այսինքն միայն աղ, հաց եւ ջուր են կերել կամ եւ խմել ջուր։ Սա կոչվում է խիստ պահք, սա մեր առաջին պահքն է, շաբաթապահքն է, որ վաղվանից պիտի սկսի եւ այս պահքը մեզ հայերիս համար կարեւոր է այն տեսանկյունից, որ Գրիգոր Լուսավորիչն է հաստատել այս պահքը հայոց ամբողջական դարձից առաջ, մինչև որ հայ ժողովրդին Գրիգոր Լուսավորիչը կմկրտեր, քարոզեց 66 օր, որից հետո 5 օրյա պահք սահմանեց Գրիգոր Լուսավորիչը, որից հետո նաև մկրտվեց մեր ժողովուրդը դառնալով քրիստոնյա, դարձի գալով քրիստոնյա։ Մեր ժողովրդի դարձի գալու նաև պահքն է։ Հիմա մենք այս պահին նույնպես այդ խնդիրը կարծում եմ թե ունենք դարձի գալու դեպի մեր հայրենիքը, դարձի գալու դեպի մեր հավատքը, մեր արժեքները, մեր սկզբունքները, մեր ինքնությունը, մեր ազգային արժեքները, մեր եկեղեցին, մեր զոհված զինվորները, մենք շատ տեղեր ունենք դարձի գալու եւ դրա համար նաեւ հորդորում ենք մանավանդ հնարավորինս ովքեր որ կկամենան ազգովի այս պահքը պահենք, այս պահքի ընթացքում աղոթենք մեր երկրի համար, մեր հավատքի մեջ ամուր լինելու համար, մեր ինքնությունը բացահայտելու եւ այդ ինքնությունը արժեվորելու համար։ Գիտեք հիմա ինչ իրավիճակում ենք եւ ինչքան անհանգստություններ ու մտահոգություններ ունենք, մենք այդ նույն այդ բանտարկված վիճակում ենք հիմա, բանտարկված խավարի անհուսության մեջ։ Մենք պիտի կարողանանք այդ շղթաները քանդել ու դուրս գալ, բայց դրա համար Աստծո լույսը պիտի տեսնենք, ու այս պահքը նաեւ Աստծո լույսը տեսնելու այդ հնարավորությունը մեզ տրված։ Հիշեք նինվեացիների օրինակը, երբ որ մի ամբողջ քաղաք փրկվեց, որովհետև ապաշխարեց։ Հիմա վստահ եմ, որ ապաշխարությունը, աղոթքը եւ դրանից ծնված գործը, հավատքի գործերը մեզ պիտի օգնեն մեր երկիրը վերականգնելու, մեր արժանապատվությունը վերականգնելու եւ երջանիկ հայրենիք ունենալու։ Հա Կարեն, բաներ ասում։ Գիտեք, ես որևէ մեկին չեմ ասում դիվահարված։ Հիմա եւ ինչ է նշանակում հոգեկան հիվանդ։ Մի քիչ ես խուսափում եմ երկու ձևակերպումներն էլ հովական ծառայության ընթացքում, որտեղ դրանք ձևակերպումներ են, որոնք որ սահմանափակում են կոնկրետ, ասենք, այդ մարդու հետ իմ աշխատանքը։ Եթե ես ասում սա հոգեկան հիվանդ է, ինչ է դա նշանակում, կամ որքանով դա օբյեկտիվ է, կամ ինչ ենք պիտակավ, եթե դա որպես պիտակ է հնչում։ Բժիշկները թող դնեն դիագնոզը, չգիտեմ, ինչ ուզում են թող անեն, դա իրանց գործն է, բայց ես աշխատում եմ ավելի շատ չորակել որևէ մարդուն, դիվահար է թե հոգեկան հիվանդ, մարդ է եւ ունի խնդիրներ այդ մարդը, որին պետք է օգնել։ Կկարողանամ կօգնեմ, չեմ կարողանալ օգնել, չգիտեմ։ Աստված թող պահապան լինի իրեն։
գործով չի կարող նավաստակել ու արդեն տարիներով օրինակ այդ ես եմ աշխատում այն աշխատանքով, որը չի սիրում, այդ անազատության դրսևորումա կամ Ոչ, դա անազատության դրսևորում չի։ Դուք անում եք այն ինչ որ այս պահին հնարավոր է։ Եվ այդտեղ անազատության դրսևորման որևէ հարց չկա։ Այսօր շատ մարդիկ մեր հասարակության մեջ անում են մի աշխատանք, որը այդպես է ձևակերպում են։ Ես չեմ սիրում իմ աշխատանքը։ Բայց փորձեք այդ նույն աշխատանքը անել սիրով, կտեսնեք ոնց եք սիրում։ Վերջ, աղոթենք։ Պահպանյազ մեզ Քրիստոս Աստված ընթովանյավ, սուրբ և պատվական խաչիքո, փրկյա, ազատյա, հերևելի և հաներևույթ թշնամվույն, արժանավորյա գոհությամբ փառավորելս, Հայր և Որդի և Սուրբ Հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։